Կիրակիտեղ ունեցած թիմ ընտրությունների արդյունքներով քաղաքացիական պայմանագիրը հաղթել է Իջևանում, Ստեփանավանում ջախջախիչ պարտություն կրել Կապանում։ Ինչպես գիտեք, Կապանի գործող ղեկավար Գևորգ Փարսյանի դեմ պայքարում էր ԿՊԱ-ական падգամավոր գեղանկարիչ Դավիթ Դանիելյանը։ Նա 0 ձայն է հավաքել Հունոտ, Վանեք գյուղերում, 1 ձայն Աղվանիում։ Կրկնակի ձայներով հաղթած Գևորգ Փարսյանը սա արժանապատվության հաղթանակ է համարել։ Նա, ինչպես հիշում է, 2020-ի դեկտեմբերին վարչապետի հրաժարակ կան պահանջող Սյունիքի համայնքապետերից մեկն էր։ Դուք գործադիր իշխանության հետ պատրաստ եք համագործակցել, պատկերացնում եք այդ համագործակցությունը։ Իհարկե, գործադիր իշխանության հետ միանշանակ համագործակցել եք, որը պաշտոնական մակարդակներում, դա անխուսափելի է համագործակցությունը, ինչի մասն է խոսքը։ Չէ՞ որ Կապանը համայնք է, պետության մի մասը եւ համագործակցություն պետք է լինի։ Բայց մեր չէ՞ որ մենք նման խնդիրներ ունենք, նման մարտահրավերներ ունենք, պետք է միասնական ուժերով հաղթահարենք այդ ամեն ինչը։ Բայց դուք Փաշինյանի հրաժարականն էիք պահանջում։ Դա լսեք, դա ինչ կապ ունի Փաշինյանի հրաժարականը։ Ես ձեզ ասեցի, հունիսի 20-ին արդեն ժողովուրդը իրենց ընտրությունը կատարեց։ Հունիսի 20-ին ժողովուրդը իր ընտրությունը կատարեց։ Ձևավորված է իշխանություն, իշխանության գլուխը Նիկոլ Փաշինյանն է։ Բնականաբար կա կառավարություն, տեղական ինքնակառավարման մարմիններ, համագործակցություն անխուսափելի, համագործակցություն պետք է լինի։